Չի կարելի, անթույլատրելի է, ով ուզում ես եղիր, ինչ պաշտոն ու դիրք ուզում ես սպաղեցրու, վախեցնելով վզին դնելով ու կուտ տալով որևէ արդյունքի չես հասնի։ Իրավական պետություն կառուցում են բացառապես իրավական եղանակով, միթե կարելի է կուտ տալով դատարանական համակարգը բարեփոխել, ոչ և հազար անգամ ոչ։ Դատարանական համակարգի առկա ճգնաժամը լճակույտ մարտահրավեր է Հայաստանի Հանրապետության համար։ Միթե այդ ճգնաժամը չի հաղթահարվելու։ Լավ, ինչքան սպասենք։ Այս մասին իր Facebook-յան էջում գրառում է կատարել Արմեն Դանելյանը։ Տիգրան Սիմոնյանը գրում է. Գագիկ Ջահանգիրյան, քեզ հաջողություն։ Ծնվել ես տղամարդ, ապրել ես տղամարդավարի, թողնում ես պոստը տղամարդավարի։ Թող մտածեն նրանք, որոնք չգիտեն ոնց են ծնվել, բայց ապրել են անբարոյականներին վայել կյանքով, աջ ու ձախ գործեր սարքելով ու գործ տալով, բոլորին ծախելով։ Ինչ էլ որ արել ես, տղամարդավարի քեզ հալալ լինի։ Չվախեցար ոչ մեկից, փոխարենը շատերը ազգանունը տալուց կակազում էին։ Թքեցիր քեզ վստահած բոլոր պաշտոնների վրա, սակայն պատիվդ երբեք գետնով չտվեցիր։ Սխալներ թող բարձրանան նրանք, ովքեր սխալներ չեն արել։ Քեզ հաջողություն, երիտասարդ ծերուկ։ Տիգրան Սիմոնյանը գրում է. Դոդոշի հայացքով գիրկի, քեզ ինձ քաղաքական գործիչ երբեք դուրս չի գա ու չի էլ ստացվի, որովհետև քեզ ինչքան էլ եփեն, էլի դոդոշային հայացքդ հում է մնալու։ Ավակ Պապոյանը գրում է. Հետո էլ կասեն հայերը կնիկ մարդ եզեր թռնող չունեն։ Զրասյե, կաբարջոպա։ Եսել թռած չունենք, բայց օպտնի վրից թռնող ունենք։ Նիկոլի վրից թռավ, Սերժանա Վանեցյանի վրից թռավ, դիզերկնի ապալոշկա է, ոչ թռնի։ Ձիթած կոմեշ, մալատեց, տակ ձերժած, լետած տակ լետած, գնում ենք մինչև վերջին մոհիկանը, է ասում եմ մոհիկանը, մինչև վերջին հանգրվանը։ Սերիկ Գևորքյանը գրում է, և այսպես. Ալրաղացի Լովիկ Մականունով հայտնի Լևոն Սարգսյանը դատապարտվեց 9 տարվա ազատազրկման։ Լևոն Սարգսյանը Սերժ Սարգսյանի իշխանության հենասյուներից էր։ Ավելին, ՀՀԿ-ականներին ու մնացյալ օլիգարխները խանդով էին վերաբերվում Սարգսյանին, քանի որ նրան շատ էին սիրում Սերժ Սարգսյանը։ Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահի ընտանիքի մոտ կանգնած մարդիկ պատմում էին, որ նա որդու նման է վերաբերվում Լովիկին։ Նա անձերը փոխադարձ էր։ Լևոն Սարգսյանը տարիներ առաջ որդի ունեցավ, որին ի պատիվ Սերժ Սարգսյանի անվանակոչեց Սերժ։ Բոլորը կատակում են, թե Լովիկը հիմա երկու Սերժ Սարգսյան ունի, մեկը նախագահը, մյուսը որդին։ Լևոն Սարգսյանը սովորական օլիգարխ չէր։ Նա մշտապես քրեական պատմությունների մեջ էր հայտնվում։ Վերջինիս բանտաները հանրապետությունում ում հետ ինչ ուզում անում էին, անթուպ ծեցելով մարդեին սպանում։ Հետո սպանվողի հարազատների համար հյուսիսային պողոտաներում Լովիկը տուներ գնում և նրանք դատարանում սկսում են պայքարել այն լրագրողների դեմ, որոնք պարբերաբար լուսաբանում էին դատական նիստերը, այդպիսով եկամուտ լինելով սպանության բացահայտմանը։ Ալրաղացի Լովիկի քարտուղարուհիները ընդհանրական մարի շանունով այնպիսի արտոնություններ ունեին Հայաստանում, ինչպիսիք անգլական թագուհի ունի Մեծ Բրիտանիայում։ Այս ամենը ներվում էր ալրաղաց Լովիկին, որովհետև նա ընտրությունները կեղծելու մեծ վարպետ էր։ Տեղամասերում նա թեկնազորների հետ ֆիզիկական բռնություն էր ենթարկում լրագրողներին, հասցնում էր մոտավորապես 20 տեղամասերում քվեարկել որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, լուսանում էր կազմակերպում, վերջում էր, եթե արդյունքը դուրս չէր գալիս, քվեատուփներ փոխում, կամ էլ արձանագրությունը կազմում էր այնպես, ինչպես այդ պահին պետք էր լինում։ Սա անում էր բացահայտ իրեն հատուկ ցինիզմով ու սանձարձակությամբ։ Բայց սրա համար չէ, որ հիմա Սարգսյանը հայտնվել է բանտում։ Ընտրություն կեղծելն ու մարդու սպանությանը առնչվելը հեչ, բարձրաստիճան միայն օլիգարխին թալանելը մեջ, արդար է։ Սերիկ Գևորքյանը գրում է. Իշխան Սաղաթելյանին հարասնելուց հետո Տիգրան Արսանքանցյանը որոշեց ստանձնել ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնը և չի պատրաստվում զիջել այն որևէ մեկին։ Մենք բոլորս էլ գիտենք, որ Տիգրան Արսանքանցյանը խոսքը խոսք է, և դա չի քննարկվում։ Դե ինչ, եկեք մաղթեք հաջողություններ մեր կողմից շատ սիրված քաղաքական գործիչ Երևանի քաղաքապետուհու տեխնացու ամուսին Տիգրան Արսանքանցյանին։
David Ghambaryan-ը գրում է. Խորուրդ հայացքի մեծահարուստներին ու փողատերային շփոթվածներին, որոնք փորձում են քաղաքականության մեջ մտնել. Տղերիկ ջան, այսօր Հայաստանում շունը ոչ պտտուն կուսակցություններին է կպնում, որոնց մի մասը հատուկ երկրի անկախ պետականության հիմքերը քանդելով է զբաղված. Իբր թե եղածը քիչ է, հիմա էլ խաչակրած արշավանք ու եսիմեր ինչ է կուզում անել։ Բա դա եղավ, դանով ընդհանուր գործին կոգնեք, թե կվնասեք։ Եթե սիրում եք հայրենիքը, եթե ուզում եք զուծվել մեր երկրի և առաջին հերթին Արցախի պաշտպանության, իրավունքի, տարածքային ամբողջականության և կորցրած վերադարձնելու հարցերը, իհարկե գլխի հավաքվեք, իմի բերեք ձեր նյութական միջոցները, միջազգային կապերը ու հայոց բանակի համար հզոր զենքեր գնեք։ Հայաստանը այսօր միայն դրա կարիքն ունի։ Պատերազմի արհավիրքից հետո երկրին մեջքը շտկելու և թիկունք համրացնելու համար հզոր բանակ է պետք ունենալ, թե չէ ճառ ասող ինչքան ասես որ կա։ Դավիթ Ղամբարյանը գրում է. Երբեմն ինձ հակադարձում են, թե իբր տարբերություն չկա Հայաստանի ու Արցախի միջև։ Համաձայն եմ, տարբերություն չպետք է լինի ու այդպես հիմնականում Հայաստանում են մտածում։ Հարց. Իսկ Ղարաբաղցիները ինչու են այդպես ցավագին ընդունում Արցախը Հայաստանը եւ վերջ խոսքը, որը վարչապետն է ասել Արցախում։ Հարց երկրորդ. Ռոբասերժերի բեյաններից որևէ լսել եք հայրենիքի բառը։ Ես չեմ լսել։ Նույնիսկ այսօր, երբ Ղարաբաղյան կլանը էլի ուզում է բռնազավթել Հայաստանը ու ճորտաստեն Հայաստանցուն։ Պահանջում են, որ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Արցախի ներքին ու ներկա ղեկավարները բոլորի առջև իրենց ձեռքը դնեն սուրբ գրքի վրա և երդվեն, որ Հայաստանը իրենց հայրենիքն է և նրանք տարբերություն չեն դնում Հայաստանի ու Ղարաբաղի միջև։ Հատուկ ռոբոտներին բացատրեմ, որ խոսքս ոչ թե Ղուրանի մասին է, այլ Աստվածաշնչի։ Հուսով եմ այդ գրքի մասին լսած կլինի ու չի ասի՝ «Գյուղում չեմ լսել, չեմ տեսել»։ Մարտի Ռոսյան գրում է. Այսօր հորդությամբ դուք կատարում եք ձեր քայլը, աշխարհին իր խելացիությամբ, աշխատասիրությամբ, հայրենասիրությամբ, ստեղծագործ իմաստությամբ հայտնի հայության համար դառնում հովանավոր, տարածվելով ազնիվ վաստակավոր ապրելու, արարելու գաղափարը։ Իմ հրաշք վարչապետ, համայն հայության ընտրյալ Նիկոլ Փաշինյան ջան, ամենուր ասպարեզ են եկել նորանոր ձեռներեցներ, հրաշագործներ։ Երկիրը զարթոնք է ապրում ձեր շնորհիվ, Նիկոլ Փաշինյան։ Այս նույն մարդիկ 30 տարի ստրկացած, ստորացված, թալանված, խոշտանգված թշվառներ էին, ներխուժված հանձնախմբի կողմից։ Փառք Տիրոջը, որը ճիշտ ժամանակին ձեզ իջեցրեց հայի ճանապարհին։